Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, հրապարակ TV-ն այսօր զրուցելու է Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ Վարդան Խաչատրյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Առաջարկում եմ մեր զրույցը սկսենք վերջին շրջանի ներքաղաքական իրադարձությունների եւ հայտարարությունների հետ կապված։ Ես գիտեմ, որ դուք նաեւ աստվածաբան եք եւ այս առումով կուզեի կրոնագետ եմ ավելի կրոնագետ եք, այո, Նիկոլ Փաշինյանը հղում կատարելով Պողոս Առաքյալի ուրեմն խոսքերին ասաց, որ նա ով դեմ է իրենց իշխանությանը, դեմ է նաև Աստծուն, որովհետև իրենց իշխանությունը, ինչպես ցանկացած այլ իշխանություն, տրված է Աստծուց։ Եկեղեցին սրան անդրադարձել է, բայց ես նաև կուզեի, որպես դուք երրորդ կողմ, հա, ոչ անմիջական հասյատեր, անդրադառնայիք այդ հայտարարության, արդյոք այսպես ճշմարության հատիկ այդ հայտարարության մեջ։ Ես արդեն բախտ ունեցել եմ այդ մասին խոսելու, ես համարում եմ, որ ընդհանրապես աստվածաշունչը չի կարելի ֆրագմենտար ընկալել։ Այսինքն դու նրանից կարող ես փոկել մեկ նախադասություն եւ այդ նախադասությամբ ասենք արդարացնել համարյա ամեն ինչ աշխարհիս երեսին, որովհետեւ համաշխարհային կրոնը դա աշխարհի մարդու կրոնն է, այն ամենը ինչը մարդկային հասարակությանը յուրահատուկ է, նրանում այդ ամենը կա եւ այնտեղ ընդհանրական անկալման խնդիր կա սուրբ գրքերի եւ ոչ թե ֆրագմենտացիայի։ Այդ առումով ցանկանալի նաեւ հիշեցնել մեկ հանգամանք, որ այդ Պողոս Առաքյալի թղթից բերվածը վերաբերում է միապետական կարգերին եւ չի վերաբերում իշխանություններին։ Վերաբերում է թագավորներին, կայսրերին։ Կայսրերին, Հռոմի կայսրերն է։ Այդ Պողոս Առաքյալի ժամանակները կայսեր ժամանակներն են եւ այդ առումով, հա, եթե հիշում եք, Հիսուսին էլ ասեցին, որ հռոմեացիները պահանջում են, որ մենք հարկը տանք կայսրին, իսկ մենք հարկը մեր կրոնով պետք է տանք Աստծուն։ Հիմա ում տանք, կայսրին թե Աստծուն։ Այսինքն տվյալ ժամանակաշրջանը դա միապետական անվիճելի ժամանակաշրջան է եւ խոսքը տրանսպոլյացիա անել արդի շրջանի վրա երևի թե կոռեկտ չի։ Գուցե Նիկոլ Փաշինյանը կայսր են կալում, այս ցիլից է անդրադառնում այդ հարցին։ Դե գիտեք, հիմա այդ արդեն ուրիշ հարց է եւ երևի թե ամեն մեկի ընկալումները այդ իր խնդիրն են եւ ոչ թե դա հասարակության ընկալման տեսակետից դիտարկելիս այսօր կայսրեր չկան։ Այսօր միապետները անգամ, դրանք ձևական միապետներ են, ասենք Անգլիան ունի թագավոր, ուներ դրանից առաջ թագուհի, բայց դրանք սահմանադրական իրավունքներով սահմանափակված անձինք էին։ Եվ պատկերացնել, որ դրանք մոտավորապես նույնպիսի իշխանություն են կրել, ինչպես կայսրերը, ում մասին Պողոս Առաքյալը խոսում է, կամ նույնպիսին, ինչպիսին թագավորները, իհարկե ոչ, երիտասարդ ոչ։ Պարոն Խաչատրյան, նաև 3-1 ուրեմն վիճահարույց հայտարարություն եղավ, ես կուզեմ այս հայտարարությունների մասը ամփոփենք եւ անցնենք առաջ։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանն ասաց, որ իրեն այնքան են դավաճան անվանել, որ ինքն այլևս դավաճան պիտակից չի վախենում։ Սա մի կողմից մեկնաբանվում է, որ Փաշինյանը փաստորեն կարող այլևս ամեն ինչ անել, չվախենալով դավաճան պիտակից, մյուս կողմից էլ ասում են, որ թեևս հարմարվել է այդ պիտակին, հա, ձեր կարծիքով սա իմ մեջ վտանգ պարունակող հայտարարություն է, ինչու է այդպես ասում։ Գիտեք, ես իմ տեսակետը կասեմ, ուղղակի իմ տեսակետից, երբ որ մարդուն ասում ես դավաճան, ինքը դավաճան չէ, իր մեջ ինչ որտեղ ներքին հոգևոր պառակտում է ընթանում եւ ինչ որ չափով կարող է դավաճանություն պատվաստվել այդ մարդուն։ Ես դեմ եմ մարդուն դավաճան անվանել, հային թուրք անվանել, որովհետեւ եթե դու անվանեցիր, դա չեմ համարում, որ լավագույն զարգացում է տվյալ անձի հոգևոր բնախոսական ընթացքի մեջ։ Շատ կցանկանայի, որ այդպիսի բաներ չլինեին, բայց հիշեցնեմ նաև այն հանգամանքը, որ կամայական երկրում կլինի դա միապետական, կլինի դա աստվածապետական, ինչպես ասենք, հարևան Իրանն է, թեոկրատական պետություն, կլինի դա հանրապետություն, կլինի ծայրահեղ լիբերալ ինչ որ մի երկիր, իշխանությունը պատկանում է ժողովրդին, դա հենց այնպես խոսքեր չեն։ Եվ որևէ մեկի համարումը չի ցանկանա, որ
ժողովրդի մեջ լիներ դավաճան։ Եվ դրանից պետք է ոչ միայն խուսափել, այլև անել ամեն բան, որ երկրի բարձրագույն իշխանավորին այդպիսի պիտակ չփակցվի դավաճան։ Որովհետև մենք դավաճաններ ունենք շատ քիչ, հավատացնում ձեզ, այդ ուրիշ խնդիր է մեր համար հատկապես։ Տեսեք, Իվանահեղը, Ռուսաստանի արքա, ասում էր, ես դեռևս կապուտ աչ մարդ չեմ տեսել, որ չլինի դավաճան։ Այն ժամանակ, երբ որ խոսում էր Իվանահեղը, այդ ժամանակներում կարելի ասել, որ Ռուսաստանի բնակության 95% կապուտ աչ էին։ Թագավորը պնդում էր, որ ես հենց այդպիսի մարդ չեմ տեսել, որը չլինի դավաճան։ Մենք դավաճաններ շատ քիչ ենք ունեցել, ինչքան էլ ասում են, որ հայերը, հա, այսպես, այնպես, մենք միասնական չենք, էսենք ենք։ Հավատացնում ձեզ, եթե մենք հանկարծ խոսենք դավաճանների մասին, մենք տեսնենք, որ պատմական դավաճանների քանակությունը մեր երկու ձեռքի մատերի վրա հազիվ սպառենք, էլի, որովհետև այնտեղ կա, հա, մի Վես Սարգիս կա, մի Մելիք Ֆրանգյուլ կա, դավաճանը շատ ծանր բան է մեր ազգի պատկերացումների մեջ, որովհետև նորից եմ կրկնում, դավաճանների քանակություն մենք շատ քիչ ենք ունեցել։ Եվ այս տեսակետից համարում եմ մեղադրանք, որը ծանր կարող է հնչել ամեն դեպքում, և արժի այդտեղ ամեն ինչ անել, որպեսզի նա չդառնա կենցաղային։ Բարո Խաչատրյան, տեսեք, 2021 թվականին, երբ խորհրդարանական ընտրություններն էին, օրինակ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում կար դրույթ, որ իրենք տեր են կանգնելու Արցախի ինքնորոշման իրավունքին, դա լինելու է իրենց, ուրեմն, քաղաքական առաջնահերթություններից մեկը, բայց այսօր դուք ինքներդ էլ լսում եք, որ իրենք խոսում են 29800 կիլոմետր քառակուսի տարածքը պահպանելու մասին, Արցախը տալու մասին, հա, ու ասում են տված էր ի սկզբանե, իրենց ձեռակերպներով, մադրիդյան սկզբունքներով էր տրված եւ այլն, բայց խոսում են հանձնելու մասին։ Չկա այդպիսի բան առաջերթեն։ Մադրիդյան սկզբունքներին դեռ կանդրադառնանք։ Հիմա այս դավաճան դավաճանի հետ կապված, հա, այս մարտիկ, երբ որ ասում են, տես դու մեզ սա խոստացար, բայց հիմա ասում ես տրամագծորեն հակառակ բանը, արդյոք քաղաքացին իրավունք ունի, թե կուս իր վրտովմունքը ձեր ասած շատ սուր կերպով արտահայտելու։ Նաև դավաճան ի վերջո մարտիկ ունեին հույսեր, որոնք չեն արդարացել, և հենց Ամերիկայի, ուրեմն, միջազգային հանրապետական ինստիտուտի տվյալներով էլ, իրենց հարցումներով էլ իշխանությունը անկում է ունեցել և հավատի, ուրեմն, լուրջ կորուստներ է ունեցել։ Այսինքն հիմնավոր չէ դավաճան պիտակը, որը տրվում է իշխանությունների։ Գիտեք, ես ներկայիս իշխանությունների առաջին քննադատներից մեկն եմ եղել, երբ որ նրանք իսկապես, ասենք, բարձր ռեյտինգով հաղթահարում էին հնարավոր ընտրությունները, բայց պետք է այստեղ ասեմ, որ խնդիրը առանցքային է։ Այսինքն ես երբևէ չեմ կարող որևէ մեկին կամենալ, որ նա մտնի այն մարդկանց շարքի մեջ, ովքեր որ բնորանից հատված են հանձնելու։ Արցախը դա մեր բնորանի հատվածն է։ Վրան պահպանված հայ ժողովրդի էթնիկական բազմությունը, որը գրի ծագման ժամանակներից եղել է այնտեղ, եւ որևէ մեկը չի կարող դա վիճարկել, ինչ վերաբերում է, որ տարածքային ամբողջականություն են ստորագրել, այս այն, այդ ամենը կարգավորվում է 1970 թվականի ռեզոլյուցիա ՄԱԿ-ի, որի մեջ նշված է, որ տարածքային ամբողջականության մասին կարող է խոսել միայն այն պետությունը կամ այն իշխանությունը, որը իր ներսում չունի խնդիրներ ազգային փոքրամասնությունների հետ։ Իսկ եթե ունի խնդիրներ, այդ նույն ռեզոլյուցիա շարադրված է, որ տվյալ հատվածը կարող է պահանջել այդ երկրից և ստանալ բարձրագույն իր կողմից սահմանվող ավտոնոմիան, կարող է անջատվել այդ երկրից իր էթնիկական ուրվագծով, և կարող է միանալ այլ երկրի հետ, սա է օրենքը։ Եթե որ մեր մոտ, ասենք, հանգարց գնում է խոսակցությունը այն մասին, որ չէ, դե տարածքային լսեք, այդ բանը էլի մի քիչ մոտենում է արդեն բանի, այսպես կոչված հոգեկան խեղման տարրեր են այստեղ երևում։ Չէ, հիմա
քանի երկիր է եղել, որ հիմնել են ՄԱԿ-ը։ ՄԱԿ-ը հիմնել են, ասենք, 51-51 երկիր է եղել, լավ։ 51 երկիր։ Քանիսն են հիմա? 193։ Եթե այդ տարածքային ամբողջականության խնդիրը բառից բուն իմաստով հենց այդպես կոշտ դրված է, այդ որտեղից են ծագել այդ երկրները, չէ՞ որ այդ երկրների փոխարեն եղել է Ֆրանսիական կայսրապետությունը, Անգլիական կայսրապետությունը, մեծ Բրիտանիա եւ այլն, Իսպանականը, ուրեմն ոչ մեկը չպետք է լիներ, Աֆրիկայում առաջացած այդ պետությունները, էլ այսպես կոչված Պորտուգալիայի, էլ Բելգիայի, էլ չգիտես ում, էլի որոնք իրանք առանձնակի մի բան էլ չեն ներկայացրել իրանցից, ասենք նույն եվրոպական հողի վրա, բայց այնուամենայնիվ ունեցել են այնտեղ տարածքները, տարածքները կոչվել են իրանց անունով։ Հիմա վերջին հաշվով ի՞նչ ա եղել, մնացել են այդ տարածքները, թե դարձել են այդ պետությունները, եւ ի՞նչն ա պատճառը, որ այստեղ հանկարծ Ադրբեջանը հանկարծ վերահասվում սրբազան կողի, որին չի կարելի ձեռք տալ, մորթել չի կարելի այդ կողին։ Պարոն Խաչատրյան, ասում եմ, երբ որ դուք ստորագրեցիք Մադրիդյան սկզբունքները եւ համաձայնեցիք, որ պետք է լինեն սկզբունքների մեջ եւ տարածքային ամբողջականությունը երբ եւ ազգերի ինքնորոշման իրավունքը, դուք համաձայնեցիք նրան, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում որոշակի կարգավիճակում։ Դե միրոպե։ Նույնիսկ եմ կրկնում, օրենքը ես բերեցի արդեն, մեջ բերեցի օրենքը, ռեզոլյուցիան։ Հիմա եթե որևէ տեղ կա գրած, որ հա, տվյալ երկրի իշխանությունը կարող է գրոհով վերցնել այդ տարածքները, կոտորել այդ մարդկանց, էթնիկական զտումների ենթարկել եւ այլն, եւ այլն, այդ դեպքում կարող ենք ասել, դե բայց ես ինչի մասին ա խոսքը, էլի։ Միգուցե երկրի մասին չի խոսքը, միգուցե մենք ինչ-որ մղձավանջային երազում ենք, բայց մեզ այսօր դա է պարտադրվում։ Ես հասկանում եմ, որ որպես երաշխավոր Հայաստանը թույլ երաշխավոր է, բայց միուսն էլ չեմ հասկանում, թե ինչպես կարող է Հայաստանը որպես առանձին պետություն, ՄԱԿ-ի անդամ պետություն միջամտի այդ գործերին, ճիշտ ենք, ինչքան Բուրկինա Ֆասոն կարող է միջամտել։ Խոսքը վերաբերում է մեր հայ ժողովրդի բնորանի այն հատվածին, որում հայերը մնացել են անվիճելիորեն, պահպանել են իրենց ինքնությունը եւ ունեն հայերին յուրահատուկ բոլոր պահանջմունքները։ Հիմա ինչի մասն է այդտեղ խոսքը։ Այսինքն այդ մարդկանց կարելի է հանձնել, փուրը տալ, որովհետեւ մենք ստորագրել ենք ինչ-որ մի փաստաթուղթ, հա, որը որևէ կեր ոչ օրենքի տառին, ոչ ոգուն չի համապատասխանում։ Ինչին ենք ենթարկվում այդ։ Հա, թույլ ենք տվել կոպիտ սխալներ, այո, քանի որ մենք զին արտադրություն չենք ստեղծել, չենք հիմնել, չենք դրել մեր երկրում, դժվար է պատկերացնել, թե այդ ոնց ենք մենք երաշխավորելնում որևէ բանի։ Ուրիշ խնդիր, եթե լասեմ, անթակույց, այո, ներկայիս իշխանությունները պետք է իրականացնային ռեաբիլիտացիոն ծրագիր։ Այդ ռեաբիլիտացիոն ծրագիրը առաջին հերթին ոգեղեն ինքնությունը հայ ժողովրդի բարձրացնելու խնդիրն է։ Ճիշտ հակառակ են ասում, դուք 11000 դասալիք եք ունեցել։ Դա թույլատրելի է։ Այսինքն կամ մենք այսօր բարձրացնում ենք մեր ոգեղեն, մեզ բոլոր ժամանակների համար փրկողը ոգեղեն առանցքն է եղել։ Մենք ուրիշ խարիսխ չունենք այս արեկոծված օվկիանոսում։ Չկա ուրիշ խարիսխ։ Դա պետք է լինի միայն ու միայն մեր ինքնությունը մինչև վերջ պահելը եւ ոգեղեն էությունը որպես առանցք ճանաչելը, բարձրացնելը, որ այսպես գնանք կմոռանանք երկնքի գույնն էլ։ Մենք բոլոր ժամանակներում ուղղահայացի անձինք ենք եղել։ Հիմա մենք կորակ համակ վերջում կարող ենք պարկենք էլ, հա։ Դե ասում եմ, պարոն Խաչատրյան, ասում եմ 11000 դասալիք եք ունեցել, Արարատը մոռացեք, Արագածի նկարները կախեք ձեր տներում, չգիտեմ, ցեղասպանությունների հետ կապված, ասում է Թուրքիայի հետ ուրեմն պետքա բարեկամական հարաբերություն։ Չէ, ամբողջ աշխարհը Արարատը գիտի, մենք պետքա մոռանանք, հա։ Չէ, համարում եմ դրանք էպիզոդիկ հայտարարություններ, որոնք չեն կարող որևէ կերպ հայկական ինքնության հետ համատեղվել։ Բոլոր ժամանակների համար մենք եղել ենք ժողովուրդ, որը ամենաբարձր նպատակները դնելու դեպքում այդ դեպքում ա ոգևորվել, որովհետև նա աստվածընտրյալ ժողովուրդ է վերջին հաշվով։ Այսինքն մենք անցել ենք հազար ու մի բանի միջով, այդպես մի, այս վերջերս ասում են, որ Հայաստանը ժանգոտ
պողպատ է լեզվակի նման, մեխված է մեծ թուրան ծրագրի կենտրոնում և խանգարում է մեծ թուրան ծրագրին։ Ես հիշեցի այդ ժամանակ Հովհան Ոսկեբերյանի խոսքերը, էլի։ Նա ասում է, որ թուրը կցանկանաս վերցնել պատերազմի գնալիս։ Թուրը, որը ձուլված է, մետաղը հեղուկացրել են, լցրել են ձևի մեջ, ստացել են թուր, թե որին 1001 անգամ խփել է դարբնի մուրճը։ Այդպես էլ մեր ժողովուրդը, հա, ծեծվել է, բայց դա այն լեզվակն է, որը որպես խարիս կանգնած է առանցքում և վերջին հաշվով թույլ չի տալու չարը բազմապատկել տիեզերքում։ Պարոն Խաչատրյան, այնպես տպավորություն է, որ Հայաստանը այսպես միջազգային ուրեմն դաշտում, հա, գործընկերների կամ այսպես ասեմ երաշխավորների անվտանգության փնտրտուք է սկսել, օրինակ Արարատ Միրզոյանը գիտեք ԱՄՆ-ում ուրեմն հանդիպեց Ջեյհուն Բայրամովի հետ, Նիկոլ Փաշինյանն էլ պարբերաբար թե Շարլ Միշելի հետ է հանդիպում, թե Վլադիմիր Պուտինի հետ է հանդիպում։ Ձեր կարծիքով Հայաստանի արտաքին քաղաքական ուղղությունը ունի նախ վեկտոր, եւ եթե ունի, որ կողմ է այն։ Ունի երևացող վեկտոր, այդտեղ երևացել են պետություններ, կայսերապետություններ նախկինում, այսօր առաջնակարգ նշանակության պետություններ, ինչպիսին է Պարսկաստանը, Իրանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը և Հնդկաստանը։ Չինաստանի հետ մենք ունենք հատուկ հարաբերություններ, որոնք ենթադրում եմ, լավ իմանալով ինչպես Չինաստանը, այնպես էլ մեզ, որ լավ իմանալով պատմական հարաբերությունները, որ Չինաստանը ևս այդ հարցերում սատարեկանգնել, բայց Հնդկաստանը բացահայտ հայտարարել է, որ պատրաստ է ամեն ինչի, որ պատերազմի ժամանակ ևս դիմել են մեր իշխանություններին երեք ուղություններով օգնություն ցույց տալու համար։ Մեր իշխանությունները տարբեր պատճառներով հրաժարվել են։ Պարսկաստանը, այսօր Իրանը կախված է մեր սահմանների վրա իր զին ուժով, որպեսզի որ բերել է ղափանում նստացրել է իր հյուպատոսին, ինչի համար, որ կամայական հարցակվում, դիտարկվում է որպես Իրանի վրա հարցակվում իրենց կողմից, և ուղղակի պատասխանները պետք է լինեն։ Այո, մեր կողքին կանգնած ուժեր կան, ուրիշ խնդիրա, որ միգուցե այլ երաշխիքներ են պետք նաև մեր իշխանությանը, ես չգիտեմ այդ։ Այսինքն Ռուսաստան, ԱՄՆ, Արևմուտք, դրանք որևէ նշան, Չինաստան և ուրեմն Իրան պետք է մեր հիմնական քաղաքականությունը։ Գիտեք, ներկայիս աշխարհի, այսպես ասած, ընդունված խոսքով ասած, դրայվերները Չինաստանը և Հնդկաստանն են։ Աշխարհը մեծ տրանսֆորմացիայի մեջ է մտել, նրանք են դրայվերները, ամենամեծ աճը ապահովում են նրանք, նրանք ազգային հիմքերով հսկայածավալ պետություններ են։ Ռուսաստանին այլևս չեն դիտարկում որպես մեր դաշնակից, օրինակ երեկ։ Գիտեք, Ռուսաստանին մենք դիտարկում ենք որպես մեր դաշնակից, իհարկե մեզ օգնություն ցույց տալու առումով ամենամոտիկը Ռուսաստանն է, եթե հաշվի առնենք նաև, որ մենք ստրատեգիական դաշնակից ենք դիտարկվում ըստ պայմանագրերի, բայց այդտեղ կա մի հարց, հարևան Վրաստանը պարբերաբար փակվում է մեր համար, ասենք 44-օրյա պատերազմի ժամանակ փակվեց Վրաստանը, հասկանալի է, որ դեռ Ռուսաստանը չէր կարող փակել, եթե անգամ ուզեր։ Սրանից ելնելով մենք պետք է մեր ուշադրությունը խիստ կենտրոնացնենք հարավ, ստանանք այն ամենը, ինչը հնարավոր է հարավից, ընդհուպ ինչև զին արտադրություն, եթե դա հնարավոր կլինի, Իրանից, ինչպես Իրանից, այնպես էլ Հնդկաստանից, որովհետև Հնդկաստանը միանշանակ դա հայտարարել է և պատրաստ է սատարել մինչև վերջ, լավ հասկանալով, որ այդ դեպքում, եթե հյուսիս հարավը չի աշխատելու, արևմուտք արևելքը սահմանափակելու է նաև Հնդկաստանի ստրատեգիական զարգացման ճանապարհը։ Երևի թե նաև նշանակություն ունի հայ ժողովրդի աներևակայելի մեծ վաստակը, ինչպես Հնդկաստանում, Չինաստանում, նույնպես և Իրանում, դա չի կարելի ևս երկրորդական պլան մղել, համարելով, որ չէ, դե միայն շահերն են, բայց շահերը ևս այստեղ մեկտեղված են, և այնպես չի, որ Հայաստանի կողքին որևէ մեկը չկա, ճիշտ այնպես, ինչպես ասենք 44-օրյա պատերազմի ժամանակ հաջողվել էր մեկուսացնել Հայաստանը,
Եվ մեր պատերազմական վայրի վերումները պայմանավորված էին ուղղակի դրանով։ Եվ վերջում պարոն Խաչատրյան, երեկվա եւս մեկ աղմուկահարույց դեպքի կուզեի անդրադառնալ, կադրերը տեսել եք, որ ուկրաինական անօթաչի թռչող սարքը հարվածում է Կրեմլին, դա որակվեց նաև որպես մահապորձ Վլադիմիր Պուտինի հանդեպ, ձեր կարծիքով սա ինչպիսի հետևանքներ կունենա, արդյոք միջուկային պատերազմի վտանգ էին շատերը կանխորոշում սրանից հետո, հա, ինչ վտանգ է։ Գիտեք, ամբողջ հարցը հետո նրանում է, որ երկու հնարավոր զարգացման վարկածներ կան այսօր, կամ հնարավոր ուղիներ, այսպես ասենք։ Առաջինը դա նաև, որ Ուկրաինան վերջին հուսահատ փորձն արեց, քանի որ գոյություն ունեցող հնարավորությունների շրջանակում առավել հավանական է, որ նա չկարողանա ետ բերել հողերը, որը խոստացվում է ամբողջ աշխարհին, այսպես պայմանավորված կոնտրնաստուպ ասած, այսինքն հակագրոհի անցնելու ուկրաինական թեման և նրա ծրագիրը, և երկրորդ տարբերակը, որ սա զգալիորեն կարող է նպաստել նաև քարոշչությանը այդ հակագրոհի առումով, այսինքն սա առաջին քայլն էր, որից հետո հակագրոհը, ասենք, կարող է ունենալ համենայն դեպս հոգեբանական մեծ էֆեկտ, ինչը ես համարում եմ, որ թե մեկ, թե մյուսը դա հարաբերական հաջողությունների մասին կարող է խոսքը գնալ, վերջնական հաջողություն, երբ որ գիծը անհողդողտ կանգնած է և աստիճանաբար դուրս է մղում ուկրաինական ուժերին, ասենք, և Ավդիևկայից, և Սալիդարից, և Ուգլիդարից, բոլոր ուղությունների վրա, չկա առաջ խաղացում, դեռ ավելին անգամ կուտակված զինամթերքը և այլն, շատ հաճախ ընկնում են հարվածների տակ և ոչնչացվում։ Դժվար է ասել, թե ինչ հավակնություններ ունի Ուկրաինան կապված այդ հնարավոր հարձակման հետ, բայց Կրեմլին հաստված հարվածը կամ դա ծայրահեղ անհուսության ինչ-որ մի փորձ էր, աշխարհի ուշադրությունը հրավիրել և բերել մինչև ատոմային միջուկային հնարավոր բախումների, կամ երկրորդը, որ դա հակագրոհի առաջին քայլն էր, այսպես կոչված նրա հոգեբանական պատրաստումը, հակառակորդի հոգեբանության մեջ ճեղքեր առաջացնելը, որ տեսնում եք, ուրեմն մենք չենք կարողանում նույնիսկ Կրեմլի վրա եկող ԱԹՍ-ները կանգնեցնել և այլն և այլն, ու դա, այսպես ասենք, հոգեբանական հաշվարկ է, որը որքանով կարդարացնի իրեն, բավական բարդ է ասել, որովհետև բանակը, որը կանգնած է այսօր մարտական գծի վրա, թե մեկ, թե մյուս կողմերից, բանակը արդեն աներևակայելի փորձով բանակ է, տարուց ավել պատերազմը ընթանում է, և այնտեղ պատկերացնել, որ հոգեբանական ինչ-որ մեծ դեֆորմացիա հնարավոր է առաջացնել առանձին վերցրած էպիզոդիկ փորձով, դա իրականության հետ պետք է, որ կապ չունենա, այսպես ասենք։ Շնորհակալ եմ շնորհակալության համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հիշեցնեմ, հարգելի հեռուստատողներ, որ մենք զրուցում էինք Միացյալ Հայաստան կուսակցության փոխնախագահ Վարդան Խաչատրյանի հետ, կհանդիպենք։